Այսօր մայրերու օր է, օրը, որ գրնանք հարազատ սերով հարկել քնահադեր մեր մայրերը իրենց նվիրական զոհողություններուն և անխոնջ աշխատանքներուն հանդեպ իրենց ընտանիքներուն։ 1914-ին Ֆիլադելֆիա Պետական Խորհրդաժողովին մեջ Մայիսի երկրորդ գիրագին որոշվեցավ և հաստատվեցավ կառավարական դոնմը Միացյալ Նահանգներու մեջ հարկելու և մեծարելու իրենց մայրերը։ Նախագահ Ուդրո Ուիլսոն առաջին անգամ ըլլալով բաշխանականացուց Մայիսի երկրորդ գիրագին ի հիշատակ մայրերու, որոնց զավակները զոհ կացած էին քաղաքացիական պատերազմի պատճառով։ Ուրեմն, գարժե որ մենք ալ այս բահը նվիրենք մեր մայրերու հիշատակին և քնահադենք իրենց ընծայած անգերծ սերը, քրիստոնյական հոգին, իրենց զոհաբերող ծառայությունը հանդեպ իրենց ամուսիններուն, հանդեպ ընտանիքին, հանդեպ եկեղեցին և շրջանագին։ Կխորեի թե այս իրգուն, որ մայրը գրնամ առնել Աստծո խոսքին, որ քնահադանքի արժանի է, և նույնադեմ գրնակ քորձնական օրինակ մլալ մեզի այս իրգուն մայրերու օրվա արթիվ։ Շատ մայրերու անունները խորհուրդներուս մեջ եկան և իրենց կյանքի փուլերը, որոնք զիս խանդավարեցին, ուրախացին, ինչպես Մովսեսի մայրը հոգապետ, Սամուելի մայրը Աննա, Հրութ և Հրութին գեսուր մայրը Նոեմի, Եսթեր թագուհին, Դիմեթեոսի մեծ մայրը Լաբոթյան և մայրը Եվնիգեն, Հիսուսի մայրը և այլն։ Նկատեցի, որ եթե ամեն շաբաթ դոնենք մայրերու օր, շաբաթներ բավարար վիճելան քարոզելու բոլոր հավատացյալ մայրերուն և անոնց առաքինություններուն մասին։ Բայց գուզեմ միայն մեկ բարձ, խոնար և հյուրասեր մայրը առնել Աստծո խոսքի մեջ, որ անոր անունն էլ չենք գիտեր, հիշված չէ անոր անունը, և գջանցվի միայն իր բնակած քաղաքին անունով, որ Աստծո խոսքը գսե Սիդոնացի Սարեպտայի որբևարին։ Ուզեմ կարդալ Աստծո խոսքեն, անոնք որ սուրբ գիրք ունին, թարցեք ինձ հետ միասին, և կարդանք 17-րդ գլուխ 3-րդ թագավորած 8-րդ համարեն սկսյալ։ Ձեզ հաճախ կարդալում եմ, Աստծո խոսքը կարդանք ուշադրությամբ մտի գնենք, և նա մանավանդ այսօր, եթե պատմությունը չեք գիտեր, քարոզը այդքան աստեցիկ չլար, բայց երբ քարոզին դեղյակ ենք, ճշմարությունները շատ հստակ կլա մեզի, հետևաբար մինչ կգարտամ, հետևեցեք պատմության։ Ու երբ տերոջը խոսքը անոր եղավ, այսինքն Եղիային, ասելով ելիր Սիդոնացվոց Սարեպտա քաղաքը կնա, ու հոն նստե, ահա հոն որբևարի գնոջմը հրամայեր եմ, որ քեզ գերագրե։ Եվ անիկա ելավ Սարեպտա կնաց, ու քաղաքին թուրը հասնելով դեսավ, որ որբևարի գիմը փայտ կժողվեր, և զանիկա գանչեց ուսավ, գաղաչեն ինձի ամամը քիչմը չուր դուր, որպեսի խմեն։ Ու երբ անիկա բերելու կնաց, Եղիա անոր ետևեն գանչեց ուսավ, ծեր կտալ բադար ունալ հաց ար ու ինձի բեր։ Եվ գինը սավ, քուդեր ասվածը գենտանի է, որ նգանակ չունիմ, հաց չունիմ, բայց միայն գարասի մեջ
Furma apma ayurga yev gujin mech kich mu yuga yev a yergu gdor pait gjovem vorbesi yertam zaniga inzi yev im dogus hamar yepem udenk u yepke mernik u yeri anorsav mi vaqtnar kna asazit bes are pait ange nach inzi hamar shot mashine Եվ անգե հետ օգուտ համար եւ դու գերեք։ Քանզի Իսրայելի դեր ասվածը այսպես կսե։ Գարասեն այլուրը բիդի չի հատնի եւ գուժեն յուղը բիդի չբաքսի մինչեւ այն ադեն որ դերը եգրի վրա անցրև գրգե։ Եվ գինը քնած ու եղյայի ըսածին պես արավ Ու անիկա եւ ինք ու իր ընտանիքը շատ մը ադեն գերան գարասեն այլուրը չի հադավ եւ գուժեն յուղը չբաքսեցավ Ավասի քեղեցիկ մայրերու օրվա հադուկ պատմությունը թեպմա եւ նիտոս բիդի ալլա հյուրընկալ որբեբարին եւ իր ջաշը եւ գամթե Գիմը որ հյուրասիրել գսիրեր շատ կարևոր նյութ մնե հիմա գարտացած հատվածի մեջ չեն գիտեր թե այս գնոջը ամուսինը ինչպես մեռած էր բայց ասո խոսքը հստակ կսե որ ասիկա որբևարի մներ եւ մի այն մեկ զավակ ուներ դղամ ուներ եւ անիկա եւ թերևսալ իր ամփոջ հույսը տրաձեր այս զավգին վրա սիտունացները այն ժամանակ շատ մեծ անուն շահազեին վաճառականության մեջ եւ Սիթոն քաղաքը որ ներկայիս Լիբանանի հպատակ է եւ մեզյալ ծանոթ Սայդա անունով այս քաղաքը ժամանակին շատ գրաբաշտ քաղաք մներ գրաբաշտային փահաք չաստվածը եւ նույն ադեն ուրիշ գուրքեր Սիթոնացիները ջանցված էին ջարբի խելացի չար Եվ աստծո հագարակ ժողովուրդը։ Եթե գիտեք ասո խոսքի մեջ սայլի թակավորներեն Ակապի գինը հեզապել, որ անիկա ամենաչար թակուին եղավ ամբողջ Իսրայելի պատմության մեջ, եւ ասիկա Սիթոնացի էր, այս քաղաքի մեջ ծնած էր, որ աստծո մարգարեներուն հագարակ։ Գզարմանամ թե դերը ինչու եղյան Այս հետանոս քաղաքը գղրգե, որ հագարակ են իսրայելացված։ Եվ թշնամի։ Թեև գերիտ հեղադը չորցածեր, ցամքածեր, եւ ակրաբները թաթրած էին միս բերելը, բայց հորտանանու մեջ դագավին ջուր կար։ Հորտանանի ջուրը չեր ցամքած։ Ինչու ասված եղյան հորտանանու գողմերը չի գրգեր, որ իրենց հպատակային հակարակություն չի գար եւ շատեր նա դերերս գճանշնային եղյան եւ գղրգե հեթանոս երգիրմա որ չեն ճաշարսինքը ինչու որբեսի մենք այս իրգուն սորվինք եւ գիտնանք թե դերոջը մոդեցումները հայթայթելու հավատացյալին պետքերը եւ անոնց կործկերը Աստծո օգնությունը փոլորովին դարբեր մեր մտքեն վեր բաներ կլան, ճամփաներ են։ Ան գախյալ չէ հորտանանու ճյուրերեն, Աստված գախյալ չէ մարդկային միջոցներեն, այլ գղրգե այս եղյան մարգարեն քաղաքը, որ զին չեն ճանչնար, քաղաքը, որ հոնալ սով է, սով գա, Եվ ճուր չի գա այնտեղնալ եւ դժվարության մեջ է։ Եղիա հաջախ կխորեր որ միայն ինքն է հավատացյալ կամ թե հավատքի մարգարեն մնացած աշխարի վրա, հետեւաբար ասված եղիան գրգե այնպիսի դեղմը, որպեսի անիկա գիտնա թե դերը իր զավակներ ունի ամեն կողմ, մինչև իսկ հետանոս քաղաքներու մեջ, որ փնավ չես ակնկալեր։ Երկրորդ, որ գրգվեցավ հեթանոս քաղաքները, ինչ քաղաքը, ինչու որբեսի աստծո հրաշքը
gadarvi hetanoşo ovurtin meç. Hedeva parkı desnek de ureman, nuyn aden yes gzarmanam te inço amar asvats yeri antiğir gel ındani kima, vor averi parelav ındanik müneyin, yev uneyin amepan, yev gırnayin şat tüvütyam yeryan geragre. Yev gırge, vor pevarimı, vor arten ink tıcvarutuneru meçe, arten ink oknagan betkuni, kan vor amusin çuni, yev nuyn aden ahkad vor pevarimine. Naysek serner, aş desak horutner, gukan mer mıtkin meç, vor şadan kam şidak yen. Pais ason polora markayin mıdazmuk neryen, markayin horut neryen. Aso hos gısır mezi asızo campanere mer campanere çen. Yep dere ir zorutuna, yep dere ir garoutuna bidi tutsune mezi mer mıdazoutenin darper, polorovin darper, vor yerpe mi menk çen kaskınar, aynadene vor dere ir miçosner mezi guda payt, ay ink hostatsaz mezi vor bidi hoka amen pan. Aracin Petros 5:7 gse tser amen hoka anor tsketsek. Vasnzi aniga tsezi hamar bidi hoka. Avasik havadatsiali hostuma vor dere bidi hoka mer amen betkera. Miçin arevelki ընդանիքներուն համար Թերեսոս ագա անշուշտ երբ դան մեջ հայրը գմերնի եւ կամ թե գփացագայի մայրը շատ ծառայությամբ անիգա հորը բարդագամություններն գկատարե գողոքա իր ընդանիքին պետքերը գողոքա զավակները անոնց ապահովությունը բայց կդեսնենք թե այս գինը թե որպեվարի փայց ուրիշ անբադեհություններ ալ ուներ, քաղաքը սովի մեջ, ջուր չի գա, գերագուր չի գա, դարաբանք, ցավ, վիշտ, անշուշտ ես վստահ եմ, որ այս գինը, այս մայրը երկար ժամանակ խնայողությամբ և նույնադեն չափավոր զոհողությամբ ձայրը ձայրին բերելով ապրած էր, բայց քանի որ այսով երկար դեպեց, երեք տարի և վեց ամիս, անոնք վերջացած էին և սպարած այն ինչ, որ ինքը խնայած է երկար դարիներ։ Հիմա այլևս կտեսնենք թե մահը իրեն համար, ազգնոջ համար ստուլք էր այլևս։ Գիտեր, որ իր վերջին ճաշը պիտուտ է, իր դողուն հետ, և կպատրաստվին մեր ներում, սովամահ ըլալու։ Ասիկա ինձի հիշեր գուդա շատ անգամ և գվշտացնե, ինձի հիշեր գուդա հայկական դարակրությունը և դեղահանությունը, որոնք կշվեցան ջեզրեի անաբատները և պրադի եզերքները և զավակներ մերան առանց ջուրի, առանց հացի իրենց մայրերուն, աչկերուն առջև և ասիկա մեզի համար խիստ ցավ մնե։ Բայց այս իրգուն որոշ և հստակ հավատալու ենք փոլորսալ, ընդունենք, որ դերոջը հուսացողներուն գսե, փամը բագաս պիտի չլա, դերը պիտի հոգա ամեն բան։ Մատթեոս 6:31, ուրեմն գսե, հոգ մի ընեք, թե ինչ պիտի ուտենք, ինչ պիտի խմենք, ինչ պիտի հագնենք, ասիկա գսե հեթանոսները կխնդրեն, բայց գսե որոշ գիտեր, որ քու երկնավոր հայրդ գիտե ամեն բան։ Այս վստահությունն է, որ հավատացյալը գրնա ապահով վայել, երբ այդպես է, դերը գիտե ամեն բան, և անիկա պիտի հայթայթե քու ամեն պետքերը։ Հիմա ուրեմն գուզեմ մի քանի կարևոր խորհուրդներ ձեր ուշադրության տալ, թասեր, որոնք այս հերոսուհի են պիտի սորվինք այս մայրերու օրվա խորհրդին։ Առաջին, այս գինը թեև աղքատ էր, թեև հեթանոս քաղաքի մեջ էր, թեև որբևարի էր, բայց
zasvats gjanchnar. Գտեսնեք ամենակարևորը զասված կճանչնար։ Թանիել Տեր Հետանոս քաղաքի մեջ Փափելոնի մեջ էր, բայց աստված կճանչնար։ Նայեցեք ինչ գսե Փարավոնի։ Ով Փարավոն գսե, ես վերը աստված մը ունիմ։ Իր ամբողջ դժվարություններում մեջ։ Անիգա գիտեր, որ վերը աստված մը ունի։ Եվ հավասիկ այս որբևարի գինը Նույն մտքով անիգա թեև հեթանոս երկրի մեջ, բայց գջանչնար զասված և գվստահեր անոր։ Երկրորդ կարևոր գետը, աստծո հետ հարաբերության մեջ էր, որ կնշանակե աղոտքի կյանք ուներ այս գինը։ Ինչ են գիտենք, իներորդ համարը գսե, ահա ես գսե, որբևարի գնոճմը Աբսպրած եմ, հրամայած եմ, որ քեզ պիտի գերագրե։ Ինչ կնշանակի ասիգա, աղոտքի կյանք։ Այս գինը աղոտքի կյանք ուներ։ Վստահ եմ, թե ով գիտե թերևս ամեն իրգուն բարգել է առաջ, անիգա Աստծո հետ կխոսեր։ Ով գիտե թերևս իր ընտանեկան դժվարությունները կպատմեր Տերոջը։ Անիգա իր անձնական պետքերը կներկայացներ Աստծո։ Եվ նույնադեն իր մտահոգությունները կպատմեր Տերոջը։ Եվ նա մանավանդ իր դղան և իր դղուն աբական կհանցներ Տերոջը ողորմության։ Եվ ահավասիկ օրմը ասված իր կխոսի աղոտքին մեջ իրեն, և ինչ գսե, գսե քեզի մարգարեմը պիտի ղրգեմ, որսին պիտի գերագրես։ Փոլորովին իր ագնգալածեն, փոլորովին դարբերպամը։ Գրեթե փոլոր աստվածավախ մայրեր, Ալլա Աստծո խոսքի մեջ և Ալլա մեր ժամանակի մինչև ներկայիս, անոնք միշտ ունեցած են այս սովորությունը աղոտքի։ Աղոտքի կյանք ունեցած են, քանի որ իրենց ընտանեկան կյանքի հաղթության համար աղոտ կարևոր է։ Ընտանեկան կյանքի երջանկության համար աղոտքը կարևոր է։ Նույնադեն ընտանեկան կյանքի խոստումներ ունենալու համար աղոտքը կարևոր է։ Նայեցեք Սամուելի մայրը, Աննա ինչ կսե, Տերոջը դունը գերտար ցելով և դրդմալից հոգիով երեսին վրա Տերոջը առջև դինար և գաղոթեր, հիմա աղոտքի դարբերությունն ակա, գսե Աստծո խոսքը, որ գաղոթեր գսե սրդանց աղաչանքով և խիստ շատ լալով, զարմանալի է։ Մա խորիկ է այս տեսակ աղոտներ դերը չբարձխաներ, անշուշտ կբարձխաներ։ Չեք խորիր, որ դերը չեր գիտեր այս ոչպևարին վիճակը։ Չեք խորիր, որ դերը գիտեր, թե այս գինը հատ չուներ։ Գիտեր, թե ասիկա ոչպևարին է, ու դերիկ չգա դանը մեջ, գերագուր չգա։ Եղյան գերագերուել համար դժվար բաներ, բայց նայեցեք, այս ոչպևարի գինը եղյան հյուրասիրելով իր աղոտները կպատասխանվի։ Ինչ քեղեցիկ բան, հյուրընկալելով եղյան իր աղոտները կպատասխանվին։ Գսե թե եղյայի միջոցով առատություն գունենա, օրհնություններ կթափվին այս դանը մեջ և մեծ հրաշքը կպատահի։ Մեկ խոսքով եղյան իր հետը կբերե իր ջաշը և նույնադեն ի կրամցնե ջաշը այդ ոչպևարին և դղուն որպեսի ջաշը։ Սեյներ, մենք որպես քրիստոնյա ծնողներ, հայրեր կամ մայրեր, ինչպես կաղոթենք մեր զավակներուն համար։ Այս մայրը աղոթել գիտեր։ Երորդ, այս մայրը
գադարյալ հնազանդություն ուներ Աստծոր հետ։ Գրնա շատ բաճարապանքներ բրներ, որ հաջախ մեկալ գցավի մսելու այս գետի մեջ գդգարանանք։ Բաճարապանքներ գրնա փնդրել, որպեսի Եղիան Մարգարեն իր դունը չընդուներ։ Օրնայի համար գսեր գրնա լսել, թե օնդեր ես որպևարի մնեմ, դունի մեջ էրիտ մարդ չի գա։ Հիմա այս Մարգարեն, որ օդար մարդ մնե, ներս պիտի գա, թուրթրացի եթե դեսնեն, ինչ պիտի խորին իմ մասիս։ Գրնա լսել ասնա, գրնա պատճառափանչում բռնել։ Երկրորդ, գրնա լսել, թե ով դեռ ամեն մարդ անոթի է, ես ալ ճիշտ նույն դժվարություններին դատնաբներեն կանցնիմ։ Գրնա լսել այդպես, եւ գրնա լսել, թե դեռ ես հարմար դեղ մչունիմ, ոչ ալ գերագույն, ասո բոլոր պատճառափանքները գրնա լալ, որպեսի այս Մարգարեն իր դունը չընդունի։ Բայց նկատեցեք, թե երբ Եղիան աման մչուր ուզեց, կաբատ մչուր ուզեց իր մե, իր ձարավը հակեցնելու համար, առանց ոևէ հարցում հարցնելու, գգենա պայջովելեն, իր անձնական բետկերը հոգալեն, գիտեք թե պայտգավակեր, որպես երթալ և ջաշ պատրաստել, գրնար երթալ և անիկա պատրաստել, որպեսի գարենար անոր ճշմարտությունը, անոր ցուցնել, թե ինքը պատրաստ էր իրեն օգնելու համար։ Հիմա որոշ գիտնանք, թե այս տեսակ հոգիմա, որ մեկը իր անձնական պետքերը հոգալեն առաջ, գցկե ամեն բան և օդարիմը չուրը գուտա, անոր ձարաբը կհագեցնե, ասիկա հավատացյալ հնազանդ գնոջմը առաքինություններն են։ Շատ կարևոր տասմը կա, որ ըսկուշությամբ մտի գնենք, եւ անիկալ այս է. Եթե դերը կպատվիրե քեզի եւ ինձի ծառայությունը ընելու, մի թշկամակիր, մի հարցներ ինչու, ինչպես, ինչու ես, գիտեք ինչու, քանի որ այդ ծառայության ետև դերը քեզի համար պատրաստած է մեծ օրդնությունը, անիկա պատրաստած է հրաշքը կուտանդ մեջ, երբ մենք կհնազանդինք և դերոջը կործը կգադարենք։ Նայեցեք, այս Եղիային համար, երբ անիկա ձերներ, երբ հավատացյալմը գճանշնա դեր Հիսուս Քրիստոսը, հիմա այս հարցումը ինձ գուկա երբեմն, թե ինչպես Եղիան ջանցավ այս որբևարի գինը, քանի որ ուրիշ շատ որբևարի գիներ կային այնտեղը, ինչպես եղավ, որ այս Եղիան քիցավ, թե այս գինն է, որ իրեն պիտի գերագրեր։ Սիրիներ, շատ ճշմարտություն է ասիկա, որ երբ գիմը, անցմը դերը գճանչնա, երբ աղոտքի գյանք ունի, երբ հնազանդության հոժարություն ունի Աստծո առջև, ամենալ շատ ճիրությամբ պիտի ճանչնան զինքը, հոգչե թե ինչ պարակայի դակ է, հոգչե թե ուր կգտնվի, հեթանոս եգրի մեջ, թե ոչ եկեղեցի մեջ, ամեն մարդ պիտի գիտնա։ Եվ նայեցեք թեկմը, որ ինձ հաճախ գիշեմ ասկա բադայեցավ, երբ օտակայան մեկ ինձ պիտի քար և իր դունը դաներ, ինձ սկիզբեն սա, որ նա իր սա Հովանես սեպայր, զիրար չեն ճանշնար, քեզ իմ դունս պիտի դանեմ, բայց երբ օտակայանի սրահը մտնես, սպասասրահը, մեկ ցերկը սուպկիրկ կա, և մյուս ցերկը սա երջանի քույս, ով գրնա այս տեսակ անցմը չճանչնա։ Երբ օտակայան մտա ներս, առաջին անգամ ներվորզին տեսա ցերկը սուպկիրկ և մյուս ցերկը երջանի քույս, երբ հավատացյալմը Աստծո գյանքը գաբրի, ամեն մարդ կտեսնե, ամեն մարդ կճանչնա։ Նայցեք 10-րդ համարը, երբ գսե Եղիա Սարեպտա քաղաքին թուրը հասավ, տեսավ, որ
Որպեվարի գինմը պայտ կժողվ է։ Ավասիկ առաջին գետը, որ եղիա ճանցավ թե այս գինն է, որպեվարի որ իրեն հոգ պիտանի։ Ինչու, քանի որ այն ժամանակ գին մարդը պայտ չէ ժողվ էր։ Ադիկա ամուսիններում կործն է, այլ մարդու կործ է։ Եվ երբ երիան դեսավ թե այս գինը պայտ կժողվ է, ուրեմն խորեցա որ գրնալ լալ որ այսիկա ամուսին չունի, եւ անոր համար կործը ինք կգադարե, անոր համար այդ համարցագությունը ունեցավ մոդենալու իրեն եւ իր մեջ իր հետ խոսելու։ Երկրորդ, շատ կեղեցիկ առաքինություն է ասիկա, երկրորդ, այս եղյան դեսավ թե այս որբևարին աշխատող ցերկեր ուներ, գաշխադեր թաշտի մեջ պայտ կժողվեր, աշխատող ցերկեր, ցերը ծյուրին չէ պայտ ժողվել, եւ նա մանավան գին մարդու համար պայտ ժողվելը անոր ցերկերը կվիրավորվին, ուսերը գցավին, մեջ կգցավ, շատ դժվար կործ մնի, անոն որոնք դաս Ten Commandments-ի մուվին ունին, եւ կամ թե դիտածեք, վստահ եմ որ գիշեք, եւ Մոսես Թեփորան դեսավ թաշտին մեջ, Թեփորան Մոսեսի գսե իր ցերքերը գցուցնե, գսե Մոսեսի որ մեր ցերքերը գսե եգիպտացի գիներուն պես փափուկ չեն, մեր ցերքերը եգիպտացի գիներուն պես յուղերով նրբացած չեն, բայց անոնք աշխատել գիտեն, անոնք իրենց ընտանիքին ծառայել գիտեն եւ հոգալ գիտեն։ Այս գինը աշխատասեր էր եւ անիկա աշխատող ցերքեր ուներ։ Երրորդ, ժամանակը պայջովելուն գրնար փաստել թե գերագեսորվա ադեներ թերևս եւ գերագուր եպելու ժամանակն էր, եւ գտեսներ թե այս գինը եւ պայտ կժողվեր, ուրախությամբ կժողվեր, ոչ թե քանքադելով, թե ինչ կործ է ասիկա եւ այլն, ուրեմն անգե հասկացավ անոր թեմքեն, որ ինքը ակնկալություն ուներ հյուրմը կսպասեր, եւ անգե քիցավ լանիկա։ Ուրիշ չորրորդ գետ մնալ, որ մենք երիկ մարդիկս շատ կսիրենք անիկա, այս էր թե եղյան քիցավ թե այս գինը գերագուր եփել գիրե, հաց եպել գիտե։ Ինչպես նայցեք, հին ժամանակ լավակույն մայրը աներ, որ հաց եպել գիտե։ Արագած 31, ինչպես որ գարթացին այսօր, առաքինի գինը գսե քիշերով գելե, դան մարդոց գերագուր կպատրաստե։ Երևի թե այս Սարեպտայի որբևարինը հայկական գիներուն պես եփել թափել կսիրեր, եւ կամ թե հաց եփել գիտե։ Եղյա գսե պատարմը հաց փեր ինձի, նայցե գին ինչ կպասխանե, անգերձությամբ գսե թե դեր իմ գսե, ես գսե հաց չունիմ, շոտեր չի գան գսե, բայց ինչ որ ունիմ, ապմը ալյուր ունիմ գսե գարասի մեջ, եւ քիչ մնալ յուղ գուժի մեջ, հիմա գսե աս փայտերը գժողվեն, որ դուն երտամ, եւ հաց մը եփեմ, դղաս եւ ես ուդենք, եւ անգե հետո սպասենք մեր ներում։ Այս էր գնոճը պատասխանը։ Նայցեք եղյան ինչ գսե, ովգին գսե մի վախնար, ամոր գսե գարակով հաց կուդե, անիկա երկար պիտի ապրի, թուն գսե ինձի քնա շոտ մշին է, ուդեմ անգե վերջի գսե Իսրայելի դեր աստվածը, որ հայթայթող աստված մնե, գսե որ գսե թուն քու գարասետ գսե այլուրը բիրի չբաքսի, եւ յուղը բիրի չբաքսի, մինչև որ դերը անցրև գրգե երկրի վրա։ Ասիկա ինչ մեծ առաքինություն եւ օրդություն մներ այս գնոճը համար։ Ուրեմն այս կործնական առաքինություններով եղյա գճանչնա, որ այս գինն էր, որ իրեն պիտի գերագրի։ Եվ գինն ալ անշուշտ ճանցավ եղյան, քանի որ
իր դարազը իսրայելացված դարազն էր եւ կամ թե մարգարեի դարազ մահակված էր ուրեմն գճանշնա երեա շատ իմաստությամբ կմոդենա որ այսօր գցավի մսելու շատ մերիկ մարդիկներ այդքան իմաստություն չունին նայեցեք ինչ իմաստությամբ կմոդենա չսերտե օգին ես այն մարգարեն եմ որ ասված քեզի հրամայած է որ ինձ գերագրես ավասի հոսեմ անոթի եմ գերագրուկուս եմ ոչ աստծո խոսքը գսե աղաչանքով խնդրանքով գաղաչե որբեսի իրեն ամա մչուր կամ թե անշուշ քավատ մչուր թերե որբեսի իր ծարավը հակեցնի գերագրուկուս չուզեր Ոչ հաց կուզեր մե, ոչ կերագուր, բարձ չուրմն է որ ուզածը, բայց նայեցեք, նայեցեք այս կինը առանց ոևէ հարցումի երբ երթաչուրը բերելու, եղյան 100%-ով գկիտնա, գսե որ ուրեմն այս է կինը, որ զիս պիտի գերագրե, եւ երդեւեն գտարնա գսե որ ինձի պատարմնալ հաց բեր, այդ համարձակությունը կունենա. Այսեր, որ պեպարելի են ուզած ճաշը, եղյային բահանչած խնդրված ճաշը, բադարմը հաց, շատ համես գերագուրմը։ Գիտեք, այս վստահ եմ, թե այս որ պեպարի մտահոգություններ ունեցավ, որ հաջախ մենք ալ կունենանք նույն մտահոգությունները։ Գրնանք ասել, հարմար գերագուր չունիմ, ինչպես պիտի գերագրեմ։ Գրնանք ասել, թե ինչ որ ունիմ բավարար չէ ասիկա Էրիկ Մարթե երկու օր թերևս ջամփորտած է անապատեն անոթի բար լման ջաշմ չունիմ ոչ ալ բավարար ջաշմ ունիմ եւ ժխտական կյանք ուներ իր աբակային համար որ պիտի մերներ նայցեք սիրներ Եղիայի պատասխանը որ ինձ շատ ուրախացնի եւ այսպես դերոջը կորձին մեջ ինչ որ ունիս անիգա ընդունելի է դերոջը ծառայության մեջ դերոջը քորզի մեջ ինչ որ ենք ինչ որ ունինք անիգա ընդունելի է երկրորդ դերոջը ծառայության մեջ շատը քիչը մեծը բզդիգը կարևոր չէ կարևորը այն է թե ինչ հոժարությամբ մենք կուտանք կծառայենք դերոջը Եվ դերոջը երրորդ դերոջի ծառայության մեջ հուսալից կյանքը ունենալու են ոչ թե դրդնչելով, քանկադելով, հուսահատելով։ Եթե այս երեք զողողություններ գնենք դերոջի ծառայության մեջ, նայեցեք անոր պատասխանը, անոր արդյունքը, այս գինը գնոջը հավատքը դգարացած էր, հավատքը ներնել վրա էր, հույս չի գար, գսե թե Ունենք ասիկա եւ պիտի մերնինք հավատքը դգարացած էր բայց իր ծառայությունը իր հավատքը գերթանացուց նոր հավատքը զորավոր հավատքը իր վախերը փոխվեցան հույսերու իր քիչմը այլուրը քիչմը յուղը չբաքսեցավ գուժեն եւ իր համեստ բադարմը հացը եղավ կյանքի ամենա համով, ամենա սննդարար գերագուրը, որ երկու երկար դարիներ գերան, մինչև որ սովը վերջ կդավ։ Նայեցեք սրան ուրիշ մարդկանց եւս։ Ասո խոսքը մեզի չսեր, որ գարասեն յուղը հորտեցավ։ Կամ այլուրը հորտեցավ, թափվեցավ, այնքան շատ օրտություն եղավ, ոչ, այդպես չսեր։ Գսեթե գարասեն յուղը չբաքսեցավ։ Ինչ կնշանակե, երբ փամը կկորձած ես, չբաքսիր։ Դերը գուկա։ Ուրեմն, երբ դերը մեզ գողն է, օրտնություն մը գուտա, պետք է որ կորձացենք, որպեսզի անոր դերը չբաքսի։ Բայց եթե մեր օրտնությունը չեն կորձածեր, օգուտ մը պիտի չնե։ Այս գինը գործած էր, եւ դերը մեզի օրցություններ կուտա,
պետք է որ մենք ժամանակ, քանի որ որքան գործացենք, դեր անկամ պիտի դա մեզ։ Որքան մենք գուտանք, այնքան պիտի օրհնե մեզ։ Առաջ խնդրեցեք Աստծո թագավորությունը եւ անոր արդարությունը եւ դերը ամեն բան պիտի դրվի ձեզ։ Մատթեոս 6:33։ Այս իրգուն Սարեպտայի որբևարի մայրը կսորվեցնե մեզի էյական տասմը։ Ինչ անիկա, երբ գլսենք դերոջը ցայնը, մտի գնենք։ Հնազանդինք, գսե Աստծո խոսքը հայտնություն 3:20, «Ահա ես թուր գայներ եմ եւ կզառնեմ, ով որ գսե թուրը կփանա եւ կհյուրասիրե, կհյուրընկալեզիս, անոր քո պիտի մտնեմ եւ անոր հետ ճաշ պիտի ուտեմ, ընթրիկ պիտի ունեմ եւ ինքնալ ինձի հետ»։ Նայցեք սեզի քաչալերական արդահայտում մտամ։ Եվ դեր Հիսուս Քրիստոս մենք կընդունինք մեր կյանքերում, մեր դուներում մեջ, մի մտահոգվիր, թե ինչ ունիս, ինչ ունիս։ Ինչու, քանի որ երբ Հիսուս կմտնե, ինքը հավիտենական ճաշը իրեն հետ կբերե։ Քանի որ ինքն է հավիտենական հացը եւ հավիտենական Սուրբ Հոգին, հավիտենական յուղը, որ փնավ պիտի չբացի մեր սրտերեն։ Նայցեք, ակրավները գերագրեցին եղյան հացով եւ միսով, որբևարի գինը գերագրեց շոթերով, որ հացի տեսակն է, բայց հացեն շատ ավելի համով, ավելի սննդարար, այս շոթերով, հացով եւ գարակով։ Դերը մեզ պիտի գերագրե հավիտենական կյանքի հացովը, որ ինքն է եւ Սուրբ Հոգին է այդ յուղը։ Նայցեք, վերջին խորհուրդնալ այս է. Չմորնանք, թե հյուրասիրությունը նոր գդագարանի մեջ հալ հիշված է, քանի որ հյուրասիրությունը քրիստոնյական սերն է, որ գցուցն է հանդեպ իրարու եւ բադվական առաքինությունն է։ Բողոս առաքյալ գհորդորե Եբրայեցի 13-րդ գլուխ եւ 2-րդ համարի մեջ գսե, թե հյուրասիրությունը մի մորնակ, վասնզի անով ոմանք հրեշտակներ ընդունեցին չգիտնալով։ Ուրեմն հյուրասիրությունը չի նշանակել ուտել, խմել, հաջելի ժամանակներ ունենալ, այլ անգեր ավելի խոր իմաստ մու ունի եւ ինչ անիկա, որբեսի զիրար սիրենք, հարկենք, մեծարենք զիրար եւ գարեցինք անոնց, որ պետք ունի։ Ռոմայից 12:13 գսե, հյուրասիրության յետևե եղեք։ Որպես եզրակացություն այս պատկամին այս է, այս որբևարի մայրը գհաստատե մեզի այս իրգուն, թե ինք մարգարեն գերագրելով կամ մարգարեն հյուրասիրելով ունեցավ հավիտենական կյանք, ունեցավ հավերժական ուրախություն եւ կյանքի ապահովություն։ Ինչպես գարասենգսը այլուրը չհադա եւ գուժեն յուղը չբաքսեցավ։ Գեցե այս տեսակ մայրեր, որ գճանշնան զաստված, որ գիտեն աղոթեն, ունին աշխատող ցերքեր, անոնք գողոքան իրենց ընտանիքները եւ ընտանիքի պետքերը, գծարայեն առանց ագնգալության, առանց քովասանքի եւ առանց բադիվի, մեկ խոսքով հարկանք ցեզի բոլոր հավատացյալ մայրեր, թող դերը իր արագ բողորմությունը եւ օրհնությունը թափե ձեր վրա, ձեր ընտանիքներուն վրա, ձեր ծավակներուն վրա, որպես ձեր բարձադրությունը, ձեր անխոնջ աշխատանքին։ Պատկամս վերջացավ, բայց մի խնդրեի, որ բոլոր երիկ մարդիկը եւ երդասարդ, երդասարդներ ոտքի ելեն, իհարկանք մեր մայրերուն, քույրերուն, որ նստած սողմնան անոնք, իսկ բոլոր երիկ մարդիկ ոտքի ելեն, որպեսի մենք կարենանք մեր
Գնահատական խոսքը արդայդել իրենց եւ որպես ծաղկեփունջ մեր շնորհակալության այնինչ որ քրված դիլա այս է որ քրված է բոլորս միասին գարտանք բարձացան իր շնորհակալություն մեր մայրերուն որ գսե թե գարտանք բոլորս միասին գահարկեն ցես Ուրախ մայրերով, շնորհակալ եմ։ Եթե մայրերը գնացին, եթե մայրերը չհավնեցան իրենց արդարությունը, ձեզ իսեմ թե ասիկա փորձ մնե, երբ որ դուն երթան, Էրիկ Մարտիկը կամ ամուսիներ, շիտակ երբով, զորավոր երբով, արդարվեցեք ձեր ընտանիքին, Happy Mother's Day, դեր օրն է այս պատգամը փորորիս։ Սիրո կյանքին մեջ դերունական գլա սիրնանքին ծու արարգան դարաբանքի մեջ տերնեղության անհադախպին է կուզորության թե փոցորիկիս կու շուրջ ժայտքի ու փորձությունը դանի տանքի Սիրո կյանքի մեջ դերունական գալա սիրնամքին դու արարգան դարաբանքի մեջ դերնեղության անհադախ բիրն է կուն սորության